Իրադարձությունների քրոնիկան է եթերում։ Այսօր կրտսեր սերժանտ Արչիլ Տատունաշվիլի ծննդյան օրն է։ Նա կդառնար 41 տարեկան։ Այսօրվա կապակցությամբ Վրաստանի պաշտպանության գործակալության ներկայացուցիչները եղել են Մուխատղեդի եղբայրների գերեզմանատանը։ Զինվորական անձնակազմը հարգանքի տուրք է մատուցել Արչիլ Տատունաշվիլի հիշատակին և ևս մեկ անգամ ցավակցություն հայտնել հանգուցյալի ընտանիքի անդամներին։ Արչիլ Տատունաշվիլին ապօրինի ձերբակալվել է օկուպացիոն ռեժիմի կողմից Ախալգորիում 2018 թվականի փետրվարի 22-ին, փետրվարի 23-ին հայտնի դարձավ, որ սպանվել է Արչիլ Տատունաշվիլին կրտսեր սերժանտ Արչիլ Տատունաշվիլին Վրաստանի պաշտպանության բանակում ծառայել է 2007-ից 2011 թվականներին, զինվորական պատիվներով թաղվել է Մուխատղեդի եղբայրների գերեզմանատանը։